մենք թրիշկներ ենք իրականացնում դեպի Թբիլիսի քաղաք, որի թրիշկային տևողությունը կազմում է շուրջ 1 ժամ 10 րոպե, Բաթում 1 ժամ 45 րոպե, Վան 1 ժամ 50 րոպե, Ղարցեր, Ծրում, եւ իհարկե թրիշկներ ենք իրականացնում Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում, զարգացնելով ներքնաթիռիզմը եւ գործնական կապերը հեռավոր մարզերի հետ։ Այս տեսանկյունից մենք լավ առաջարկություն ենք ներկայացնում զբոսաշրջության ոլորտում ընդգրկված կազմակերպություններին, առաջարկելով անհատական տուրիստական երթուղիներ մշակել այս ճանաչարի բնություն ունեցող եւ պատվամշակութային վայր ունեցող Սյունիքի մարզում, եւ կրճատելով ժամանակը ճանապարհի վրա ծածելով, օրինակ Երևանից Տաթև ժամանելով 50 րոպեվա ընթացքում։ Բացի այդ, մենք հնարավորություն ենք ընձեռում գործարարներին համագործակցել եւ իրականացնել հատուկ բնույթի չվերթներ, եւ մենք նմանատիպ հաջողված փորձ ձեռք բերեցինք առողջապահության նախարարության Երևանի բժշկական կենտրոնի հետ համատեղ, ընդհանրապես տալով շտապօգնության պատակներով չվերթների իրականացմանը, եւ արդեն 2 ամիս է մենք իրականացնում ենք նմանատիպ չվերթներ։ Տեղեկացնենք, որ դեռևս խորհրդային տարիներին Կապանի օդանավակայանը համարվում է ԽՍՀՄ տարածքում վայրեջքներ եւ թռիչքներ իրականացնելու համար ամենաբարդ օդանավակայաններից մեկը։ Այդ իսկ պատճառով ներդրվելու է թռիչքատեղեկատվական նոր համակարգեր, որոնք հնարավորություն են ընձեռելու եղանակային ոչ բարենպաստ պայմաններով իրականացնել թռիչքներ եւ վայրեջքներ։ Ընդհանուր նախատեսվում է իրականացնել 2.3 միլիարդ դրամի ներդրում, որից 800 միլիոն ներդրումն արդեն իրականացված է։ Այժմ դուք տեսնում եք Չեխական արտադրության F410 մարկեշի 19 տեղանոց օդանավը, որը նախատեսվում է իրականացնել Երևան-Կապան Երևան-Չվերթը։ Տեղեկացնեմ նաև, որ օդանավը այժմ գտնվում է Հայաստանում Զվարթոց օդանավակայանում։ Օդանավի ազնագազը վերապատրաստված է Չեխիայի Հանրապետությունում, եւ հարգելի վարչապետ, հարգելի հյուրեր, հույսով եք մոտ ապագայում Սյունիք կայցելեք ինքնաթիռով։ Շնորհակալություն։